այսօրվա մեր հյուրն է երգչուհի Արմինե Գրիգորյանը։ Հենց մի բանը նվա երգիչի անուն են տալիս։ Հիմա ասում են, ինչու չեն գալիս, ուր գնան, տեղ ասեք գնան։ Կա ինչ որտեղ բոլորը հավաքված որ չեն։ Նա դու կողմնորոշվեք սկզբից, նա հասկացեք ինչ եք անում, նոր մարդկանց հավաքեք, գա հրապարակի, որ անկյունը կանգնի, միտեղ բռնեն թևերի ծեծելով տանեն, ով ա տերը իրանց։ Մի ամբողջ ազգ 6 տարի ասպա կասկածում խեք կոֆե խմում։ Բայց իսկ դուք ինչ եք անում, դες չի որ այդ հավաքվել են երկիր են փրկում, այս մարդը կասկածում կոֆե ա խմում։ 6 տարի ա սուտը օրենքով գործում է մեր երկրում։ Ինչ վերաբերվում է Բաքրաթ Սրբազանին, հարգանքներս, խոնարհումս, այս 6 տարիներին սովորենք, նախ սկսեմ այստեղից, որ այս 6 տարիներին սովորենք լսել երկրի առաջին դեմքի շատ վատ ռեչ, ոնց է հայերեն, խոսքը, այս ձևով, գորալով, վիրավորելով, ասֆալտին տալով էլ չասեմ խոսքերը, այդ վատ տեմբր, այդ ներվ, այդ վատ ձայնը, ով դրուք մեկ էլ Աստծո կողմից երևի ուղարկումա Բաքրաթ Սրբազանը, իր բարի, մաքուր, հայեցի, Աստծո տված խոսքով. Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ Նոյե ջան հրավիրելի համար։ Հանգնելս։ Նմանապես փոխադարձ է։ Ինչպես է անցնում ձեր առօրյան։ Շատ նորմալ, շատ լավ, շատ ուրախ։ Ուրախ ասելով նորմալ արթնանում եմ։ Բոլոր նորմալ մարդկանց պես բնականաբար, բայց օրվա երկրորդ կեսին էին կյանքը սկսվում, որտեղ ես գիտեն բոլորն էլ ուշ եմ քնում, ուշ եմ արթնանում, հետևաբար իմ կյանքը ամբողջ ծրագրերը գործը այնպես է նախատեսված, որպեսզի ես 3-ից հետո նոր դուրս գամ տնից։ Մինչև 3-ը ուշ արթնանալ, հանգստանալ, սուրճը հանգիստ պայմաններում խմել, իմ կյանքի բանը այնպես է եղել, որ ձևը այնպես է գծագրվել անկախ ինձնից, որ իմ բոլոր ամեն գործերը 3-ից հետո է լինում։ Որ հեռուստատեսությունում էլ աշխատում էի, պայման էի դրել, խնդրանք պայման, որ ամեն ինչ, թե նկարահանումները, թե մոնտաժները, ամեն ինչ 3-ից հետո լինի, որովհետև մինչև 3-ը ես այսպես օթելում եմ, վայելում եմ առավոտը, օրը, բայց անպայմաններում, շատ հազվադեպ է լինում, որ առավոտ շուտ արթնանամ ու տնից դուրս գամ։ Ակտիվ կյանք վարել սիրում եք, շատ շփումներ ունենալ, հաճախակի հանդիպումներ ունենալ։ Առաջ շատ կար շփումներ, ոնց է, ջահել ժամանակ շատ են շուրջդ մարդիկ։ Ինչպես եք ասում ջահել, ոնց։ Չէ, դա համեմատաբար ջահել, չեմ ասում, դե ամենայն դեպս փոքր եմ չեմ, Նոյե ջան։ Երիտասարդ ժամանակ տենց է, այդպես է, բոլորի մոտ է այդպես, շատ մարդիկ են լինում եւ այլն, եւ տարիների ընթացքում, որ դու մեծանում ես, սկսում ես մաղել։ Մաղել եւ շատ քիչ մարդ են մնում կողքդ, որի համար ես ընդհանրապես սիրում եմ շփում, շփվել մարդկանց հետ, բայց տարիքի հետ մարդը սկսում է ավելի զգուշավոր լինել։ Ամեն մեկի հետ չես ուզում շփվել, չես կարողանում շփվել, իսկ ընդհանրապես ես իմ տեսակով շատ-շատ սիրում եմ շփվել մարդկանց հետ, բայց իմ մեծ ամասնությունը ընկերներիս արտ երկրյա արտասահմանում են ապրում, շատ քիչ վերջի տարիներին ու հետ շփվում եմ, հիմա վերջի տարիներին ծանոթացած մարդիկ են, հաճախ ընկերներից կարոտում եմ, միշտ մեկ-մեկ ուզում ստատուս գրեմ, ուր են իմ հին ընկերները, մի հատ իրար տեսնենք, հավաքվենք, որովհետև դրա պահանջը կարծում եմ բոլոր նորմալ մարդիկ ունեն, որովհետև դա իր կյանքն է, հիշողությունն է, մանկությունն է, երիտասարդությունն եւ այլն։ Այ ինչը չեք հանդուրժում ընկերության մեջ, որ ասում եք մաղում եք, ում եք հիմնականում, ինչ բնավորության տեր, ինչ քայլ կարող են անել, որ անհետանան ձեր ընկերական շարքի դարձնեն ձեր։ Դավաճանությունը եւ ստախոսությունը, այդ երկու բանը ինձ համար անտանելի երևույթներ են։ Ես հասկանում եմ, ամեն ինչը մարդու համար է, կյանքի է, կարող է ինչ-որ պահեր լինել, որ ստիպված ինչ-որ սուտ ասես, բայց շատ ստիպված։ Դա երբուճուր ժամանակ դպրոցական տիպը դաս չսովորի, դասից փախնելու մակարդակի բաներն են ներելի, կարծում եմ ես
Դրանից հետո երևի չկա բան ինչ որ այդպես գլոբալ ինչ որ ստեր։ Ես չեմ սիրում ստախոսներին, չեմ սիրում դավաճանություն։ Դավաճանությունը տարբեր ամեն առումով էլ միայն մի բանով չէ։ Ընդհանրապես դավաճանությունը հենց բան է, Նունե ջան, որ 99-ից ավել տոկոս մարդկությունը դավաճանում է։ Դե նայած ինչ մարդու մեջ ընդհանրապես այդ դավաճանության բանը կա։ Մարդկա զարգացած է, մարդկա չէ, ուղղակի հնարավորությունները պետք է ստեղծեմ, որ ինքը լողը լիարժեք դավաճանի, այ դավաճանությունը շատ, այդ երկուսն ավոր չեմ կարող ներել մարդկանց երբեք։ Հրաշքներին ես գիտեմ, որ հավատում եք, ձեր կյանքում հրաշք մի հանդիպում եղել է։ Մեկ անգամ էլ կպատմեք, մեկ անգամ դուք պատմել եք շատ տարիներ առաջ։ Նունե ջան, ես քանի որ իսկապես հրաշքներին հավատում եմ եւ ինձ հետ մեկ հրաշք չի եղել, դրա համար ուզում հասկանալ, որ հրաշքի մասին եք խոսում։ Այն որ բնակարան, ինչ որ կնոջ էի քանդել, տատիկի։ Պատմեմ, ես իմ կյանքում այնքան հրաշքներ են եղել, ես միշտ ասում եմ, որ հրաշքին հավատում ես, դա տեղի է ունենում, հրաշքը սկսում եք ես հետևել։ Երիտասարդ ժամանակ 90 թվականին, որ տուն էի բարձով փնտրում, այն ժամանակ դրեջ միացնում էի ապրում, մեր կուրսի Գուրգենի ծանոթացրեց մի տիկնոջ հետ, տատիկի հետ, որ 80 տարեկան էր, 80։ Ինքը իր մինչ իմ գալը իր տուն, շատ երիտասարդ աղջիկներ ուսանողների տանում բերվել, կասինքի պես բան են ասել, ով մնա իր հետ, որտեղ ինքը վախենում էր, մենակ ապրեր, արդեն 80 տարեկան էր, ամուսինը մահացել, իրենք Պարսկաստանից են եկել, ինքը հայտնի դերասանուհի էր Պարսկաստանի թատրոնի, Լիդիա Աթայան, տիկին Լիդիան, տիկին Լիդա տատիկը, որի ամուսինն էլ Ռուբեն Աթայան, որը քանդակագործ էր եւ հայտնի տանիք են եղել 65 թվականին, երբ որ պարսկահայերը եկան Հայաստան, 62 թե 65-ին, կարծեմ 62 թվականին եկել էին Հայաստան, այդպես ապրել են մինչև 85 թվականը, ամուսինը մահացել է, ինքը մենակ էր մնացել, 90-ականներին էլ հիշում եք, սկսվել էր նոր-նոր այդ 88-ին սկսվել էր Ղարաբաղյան շարժումը, անջատումներ, լույսեր, բան եւ այլն, եւ նա լրիվ մենակ էր։ Եվ երբ որ ծանոթացրեց ինձ, ես վարձով էի ուզում այդ տանը ապրել, հետո 3 ամիս հետո պարզվեց տատիկը վերեց գումարը հետ տվեց, ասում դարձիր ինձ թոռնիկ, ես էլ քեզ տատիկ դառնամ, պետք չի գումարն, ու իհարկե ես գումարը զորով հետ տվեցի, ասեցի սիրով դառնամ տատիկ ջան, էլի տենց էի վերաբերվում, ինչ եմ ձեր ասելը նույնպես։ Հետո իմացա, որ ինձից առաջ լիքը ուսանողներ են եկել, ոչ թե ինչի հավանել, ոչ թե ես ամենալավն էի, դրա համար ինձ հավանեց, պարզապես նույն ոլորտի աշխատողներ էին երևի թե։ Ես նույնպես այդ ժամանակ միգուցե բնավորությունն է։ Գուցե եւ թատրոնի դերասանուհի էի, երիտասարդ դերասանուհի, դա Մետրո թատրոնն էլ, մեր ամբողջ դերասանները, դասախոսներով անընդհատ գալիս էինք մեր տուն, հավաքվում էինք այն թվերին, պանտամի, մլոտո, ասենց 8 տարիները այդպես ինքը իր վերջի 5 տարի ապրեց, մահացավ, իհարկե 95-ին մահացավ։ Այդ իր վերջի տարիները ինքը ինձ միշտ ասում էր, շնորհակալ եմ քեզ, որ ինձ իմ բանի մեջ մտցրեցիր, երամի մեջ, արտիստներ, երիտասարդ դերասաններ, գնում էինք սպեկտակլների, թատրոն, ներկայացումներ, համերգներ, հետո ես իր տանը սկսեցի երկել 92 թվականից, չէ՞ որ երկում եմ, ու իմ այդ ամբողջ ճանապարհը սկսում է սկզնական ճանապարհը տատիկի հետ ենք եղել, անցել ենք, եւ հետո մահանալուց առաջ ինքը ինձ էս բան ասեց, մի 4 տարի ավել գնացինք նոտարիուսի մոտ, ասեց ուզում եմ տունս քեզ գրանցեմ, ես միակ մարդն էի այդ տարածքում, այդ ընթացքում բոլոր այդ շրջապատում, որը չգիտեի, որ այդ տունը տեր չունի։ Տունն էլ լավ վայր է, չէ՞ գտնվում։ Կա Կասկադ կինոնայրի, իհարկե, այո։ Որ ասեց ուզում եմ տունս քեզ գրանցեմ, ծիծաղս եկավ։ Նունե ջան, հիշում եմ ես լավպես, ասեցի հա, չէ՞, հա, ասի Փաթի ջան, իհարկե քո ասածն ասի, թող չի մտածում, որ իսկապես է տենց, որտեվ ինքը շատ մեծ քանակությամբ բարեկամներ ուներ ամբողջ աշխարհում, Ամերիկայում, Գերմանիայում, Ավստրիայում, Պարսկաստանում բնականաբար, եւ ոնց է չլիներ, մեկինը կլիներ այդ բնակարանը, հետո պարզվեց, որ ոչ մեկինը չի, եւ ինքը ուղղակի իր ցանկությամբ ինձ, որ ասեմ ամեն մարդ իր ղսմատն ունի, մինչեւ ինձ պարզվում է այնքան մարդիկ են ինչեր են արել, որ այդ դուրս լիացնի, ես ոչինչ չի արել, ոստ երևի մարդկային վերաբերմունք եք դրսևորել, ջեր։ Հետո մարդիկ ասում են, բայց ինչու հենց Արմինեին որոշեցի, ասում էր
Ես գիտեմ, որ Արմինեն այն մարդն է, որ տարին գոնե մեկ անգամ կգա իմ գերեզմաններին, ասում է, լավ, տատի, տես բաներ մի ասա, ինչ մերն էլ բան սենց ջահելական երեխավարի ենք բանանում, կյանքը, բայց հետո ես կյանքը, իրա ուզած ձևով ոնց որ ինքը ուզել էր գերեզմանը իր ամուսնուք հարից նույնպես. Ես այն ժամանակ, երբ որ տարին դրացավ իր մահվան, մամերների էի, մենահամերների էի շրջաններում Հայաստանի, Մեղրիում էի, հիշում եմ, ամսի 29-ի նոյեմբերի ես եղբորս հետ եկանք Երևան, համերգային խումբը մնաց Մեղրիում, մենք եկանք Երևան, որ քարի բացումը արվեց, տարին տրվեց. Ինչպես ինքը ուզել էր, իրա ուզածով արվեց, ոչ մեկի դեմ չունեի պատասխան, չկային բարեկամները, որոնց ցույց տայի, անեի, ոնց հարում են, նկարում են, չկար տենց բաներ այն ժամանակ, բնականաբար ինքս իմ խղճի դեմ եւ մինչ օրս այսքան տարի 95 թվականից քանի տարի անցել, չէ՞, 29 տարի անցել է, ես այդ կնոջ շուքը իմ վրա զգում եմ, դաստիարակությունից սկսած, ամեն ինչից սկսած, ամեն բարքից եւ այլն մի քիչ բաներից, որի համար միշտ ասում եմ, շնորհակալ եմ ես տատիկին, Լիդա տատիկին, ոչ թե որ ինձ բնակարան թողեց, դա երկրորդն է, առաջինը իր տեսակը, վերա իր շունչը, որ իր ինքը արիստոկրատ կա էր, որ ես շնչել եմ իր օդը, իրանից սովորել եմ լիքը լիքը բաներ. Իսկ բանը, բնակարանը դա երկրորդ լավ բանն է, որ իհարկե միջմիածնից 5 տարի 60 կոպեկով գնում գալիս էի 30 ու դա 30 ամբրատն ավտոբուսով. Բնականաբար դրանից 5 տարի հետո կասկածում Երևանի սրտում տուն ես նվեր ստանում, դա չգիտեմ ինչ է։ Խոսեցինք խղճից, հաճախ եք խղճի պատճառով տուժում։ Շատ եմ տուժել եւ չեմ փոշմանել, որովհետեւ ամեն մարդ ունի իր տեսակը, իր մեջ ինչ որ բան անում ես, ոչ թե նրա համար, որ քեզ գնահատեն, ասեն ապրես դու ինքդ քեզ համար ես անում։ Եվ թեկուս խղճի համար, իսկ հիմնականում տենց է կյանքը, երբ որ խղճով ինչ-որ մեկին բան ես անում, անպայման վերադառնում է ընդհակառակը քեզ, բուգերանգով, կյանքը այդպիսի բան է, բայց չի կարելի տենց մարդկանց պատճառով դու դադարես քո լավ լինելը, որովհետև տենց բաները նորմալ է, դրանք պիտի լինեն, տենց մարդիկ պիտի լինեն, իսկ խղճը գնալով վերանում է մեր աշխարհից, գլոբալ աշխարհից, քանի գլոբալիստներն են ռեկավարում աշխարհը, խիղճն էլ է վերանում, նամուսն էլ է վերանում, թասի արժանապատվություն, ամեն ինչը վերանում է, կա խոսքը նամուս թասի խոսքը հետամնացություն են համարում, պատկերացնում եք, նայած ինչ են մեջը ընդգրկում էլ ամեն մարդ իր ձևով է նայում, գնալով այդ բառերը վերանում են, մարդկությունը վերանում է, ոնց է դարել հիմա, դուրսը դեպք ա լինում, գոնե օգնեն մարդուն, նկարում են, լավ պատրում են, դժվեր կարելի է համակերպվել, է դժվար համակերպվել, դժվար է համակերպվել նման բաներին, բայց ինչ արած, սելավի, ինչպես ասում են ֆրանսիացիները. Դժվար եք համակերպում նաև դուք ստեղծված իրավիճակին, հաճախակի եք արտահայտվում, խոսում, ասում, ինչը շատ քիչ են անում ձեր կոլեգաները. Հիմա Բագրատ Սրբազանն է թիրախում հայտնվել, որ թիրախավորել են, ինչ ասես, առանց անհարմար զգալու կարող են եկեղեցու դեմ խոսքեր ասել. Արդյոք հասել ենք այս օրվան, որ անգամ այն մաքուրը, այն աստվածայինը, այն սրբությունը, որ մենք ունենք, փորձում ենք հավասարացնել. Նույն Բագրատ Սրբազանը փորձում է հավաքել, իմի բերել ժողովրդին, բայց ոմանք թերագնահատորեն են վերաբերվում։ Նունե ջան, ես մենք բոլորս որ փոքր էինք հիշում ենք, չէ՞, Բիբլիայից, Ավետարանից ինչ որ խոսքեր օրը գալու է չարի եւ բարու պատերազմը լինելու։ Մենք հիմա ինձ թվում է կիզակետում ենք կոնկրետ։ Հիմա հենց հիմա տեղի է ունենում չարի եւ բարու հակամարտությունը, ասենք կան մարդիկ այսօր մեր շուրջ մարդիկ, որոնք երևի ինքներն իրենք էլ չէին մտածի, որ գալու է օր, որ իրենք հենց այդ չարի բաժնում են հայտնվելու։ Ինչ վերաբերվում է Բագրատ Սրբազանին, հարգանքներս, խոնարհումս մեր Սրբազանի հանդեպ, ես իմեջով էլ հնարավորին չափ փորձում եմ ինչ հնարավոր է ներկայացնել, սա արդեն Աստծո մատնա ոնց որ խառնվում, էլ ինչ են ուզում
մենք այս 6 տարիներին սովոր ենք, նախ սկսեմ այստեղից, որ այս 6 տարիներին սովոր ենք լսել երկրի առաջին դեմքի շատ վատ ռեչ, ոնց է հայերեն, խոսքը, այս ձևով, գոռալով, վիրավորելով, ասֆալտին տալով էլ չասեմ խոսքերը, այդ վատ տեմպր, այդ ներվ, այդ վատ ձայնը, ուվ դրուկ մեկ էլ Աստծո կողմից երևի ուղարկումա Բաքրաց Սրբազանը, իր բարի, մաքուր, հայեցի, Աստծո տված խոսքով, որ ասում Աստծուց կրակ եք ուզում, էլ ինչ եք ուզում, ես ուղղակի ուզում անընդհատ լսեմ իր խոսքը, այդ մաքուր խոսքը, այդ հանգիստ բարի պատվիրանի պես խոսում է մարդը, մենք կարոտ ենք գրագետ հանգիստ բարի խոսքի, մենք 6 տարի մենակ աննարակ ձայներ ենք լսում, հասկանում եք, դա մարդու ֆսիխիկայի վրա էլ ազդում, այդ որ ասում են խեն մարդիկ զոմբիներ դառնում, այդ էս ձայներից էլ են դառնում զոմբիներ, թող Աստված օգնի մեր Սրբազանին, Աստված օգնական եւ մենք բոլորս օգնական մեր Սրբազանին, ամեն մի յուրաքանչյուր քրիստոնյա պարտավոր է այսօր կանգնի Սրբազանի կողքը. Իսկ ինչ վերաբերվում է, որ ասում եք մեր կոլեգաներին, խոսքս նորմալ, ադեկվատ բանի մասին է, մարդկանց մասին է, գիտեք ինչ նույն է, ճանեք եք այսպես նայենք հարցին, ես մի քանի օր առաջ նորից ինտերվյու է, էլին այս հարցին տվեցին, ես մի քանի օր առաջ նույնպես հարցազրույցի եւ խոսեցի սրա մասին, գիտեք ոնց, սրանից մի 2-3 տարի առաջ ինչպես էր, որ հավաքվել էին բոլորը, ընդդիմությունը, չէ՞ հավաքեց, այդքան քայլեցին քաղաքում, շատ մարդիկ միացել էին նույնիսկ. Շատերը հետո հիասթափվեցին. Շատերը հիասթափվեցին. Հիմա նույն իմ կոլեգաները կարող են, չէ՞ մտածել, այ մարդ, դուք ինքներդ լրջացեք, նոր մեզ կանչեք, թե բան չի, որ պրիմանկա չի, ստեղծեն, առաջինը բոլորը միշտ դուրմ են, երկիշներ ուր եք, դերասաններ, երկիշներ ուր եք, որտեղ են հստակավոր արտիստներ, միշտ առաջինը իրանց են բանանում, ինձ չի, որ ես հիմա պաշտպանում եմ Ռադիբոգը, ես ոչ, ուղղակի ծուղակի մեջ, եկեք ճիշտը հասկանանք, հենց մի բանը նոմա երկիչի անուն են տալիս, երկիչը իրա կյանքով մեկ մեծ գումարներ ա վատնում, իրա գովազդի, իրա տեսակ, իրա իմիջի համար, որ կայանա, էլի թող մի բան լինի, մարդիկ թողնեն իրանց իմիջը, ամեն ինչը կգան, շատերը, բայց սուտի ինչ-որ բան են անում իրար այդ պայմանավորված, մեծ հարց ա, ընդդիմություն, բան, կոալիցիա, օպոզիցիա, իրար հետ են, թե իրար հետ չեն, երբ ա այդ սաղ պարզվելու, Սամի Ռազմիրիցիս, նոր երկիշների անուն տվեք, հա, ինչ եք ուզում երկիշներից, գան ինչ ա, օրինակ հիմա ասում են, ինչու չեք գալիս, ուր գնան, տեղ ասեք գնան, կա ինչ-որ տեղ բոլորը հավաքված, որ չենք, այ երբ որ բոլորը հավաքվեն ու իսկապես հավաքվեն, ոչ թե կծեն ժողովրդի, ոնց որ եւ անում են, նոր կպարտադրեք երկիշները գան, այ այդ ժամանակ որ երկիչը որ չգա, նոր մենք բոլորս կհավաքվենք եւ կթքենք նրանց երեսին, սխալ ասում ու նաեւ, իհարկե, դուք կողմնորոշվեք սկզբից, նաեւ հասկացեք ինչ եք անում, նոր մարդկանց հավաքեք, գա հրապարակի որ անկյունը կանգնի, միտեղ բռնեն թևերի ծեծելով տանեն, ով ա տերը իրանց, ոչ ո միգուցե բոլորը կողմնորոշման արեք, կողմնորոշվեք, նոր մարդկանց մեղադրեք եւ վիրավորեք, եւ ես հիշում եմ 20 թվականն էլ շատ երկիշներ, շատ դերասաններ ոտքի էին կանգնել, կանգնում են խեն տենց ասում, ուղղակի թույլ ուղղակին չի կարելի էլի առաջինը սատկացնել, էդ էլ լավ բան չի, դրանք էլ են, այդ մարդ ինչ մարդիկ պարզվեցին, չէ՞ ընդացքում ունե ջան, զտման ժամանակներ ա, բոլորը դեռ զտվելու են, շաղատ կզտվեք եւ մաքուր բանով սենց հանդիպենք բոլորով իրար, իսկ ինչ վերաբերվում ա, նորից ասեմ խոսքս Բագրատ Սրբազանին, Աստված օրհնի ձեզ, սիրելի Սրբազան, ես եւ ինպես մարդիկ Աստծո ուժով, Աստծո սիրով, Աստծո տված սիրով կանգնած ենք ձեր կողքը, ես անձամբ երբ որտեղ ոնց պետք է գնալ, կանգնել, չսպասել եվալիքը բաների, երբ պետք է, ես միշտ պատրաստ եմ, որտեղ ես իմ ուղնուծուծով, ես ծնվել եմ հավատքով, իմ ընտանիքի, իմ մայրը իմ մեջ այնպիսի արմատացած հավատք է դրել առաքելական եկեղեցու հանդեպ եւ քրիստոնեության մեր հավատքի հանդեպ, բայց այսօր աղանդավորները շատ են մեր երկրում, դա իր եկեղեցու անելիքն էր, իհարկե եկեղեցին պետք է այնպես անել, որ աղանդավորները չշատանային,
Երբ որ ժամանակին ես խոսում եմ մոտ մինչև 6 տարի, մինչև մի 5-6 տարի առաջ, ես միշտ ասում եի, դե ահանդավորները ինչ են անում, որ իրանք էլ էլ է հավատքի ձև, դա էլ Աստծո, խոստո հավատան ոչ մեկին չեն խանգարում, բայց տեսնելով այս վերջի տարիների վնասը ահանդավորների ստացած, ես ինքսել եմ սկսել ուրիշպես նայել. Գիտեք ոնց, դա ոչ միայն այդ թեմայով, ընդհանրապես ոնց հա, պետք է ծաղիկը ջրել, մոլախոտը չջրել. Ծաղիկները որ ջրես, ծաղիկ ունի ջրի կարիք, մոլախոտը մեկ է իր խոտով ծնվում, բարձրանում է, չէ, աճում, երբեք եթե մոլախոտը խեղդում է, խեղդում է ծաղիկներին, դրա մասին է խոսքս, այթող այնքան Աստծո խոսքը շատ անեն, որ մարդիկ հավատային, ոչ թե բոլորը կարողանեն բանանեն, կանչեին իրենց մոտ տանեին աղանդավորներին և ավելի շատ անեն, դա էլ ու եկեղեցու գործն է, այնպես չի, որ բան ունի, սխալներ եղել է, բայց հիմա ժամանակն արդեն տուններս կանդվում է, ոտքներից տակից մեր հողը գնում է, տանում են, տալիս են, ասել եմ, մի անգամ էլ ասեմ, մենք սովոր ենք եղել տարբեր տեսակի նախագահներ ունենալ, ժողովուրդը կամ սիրում էր նախագահին, կամ չէր սիրում, կամ կեսը սիրում էին, կամ չեն սիրում, կամ նախագահն սրանց հետ լավն է, բայց որ երկրի առաջի ղեկավարը թշնամու հետ ժողովրդի դեմ լինի, ես բան չի եղել, սս բանի սոր չենք մենք, երկրի առաջ դեմքը և իրենց կուսակցություններով, այդ կուտոքով թուրքի ադրբեջանցու հետ են մեր դեմ, ես չգիտեմ սրա վերջի ինչ ա լինելու, էլի որպես քրիստոնյա հավատքով մարդ հույսս Աստծո վրա է, երևի չի թողնի մինչև վերջ բարի գնանք կոտորվենք, չնայած որ խոսում ենք, սենց ասել ենք, դարել ենք ծովից ծով Հայաստան, եղել ենք ծովից ծով Հայաստան, դարել ենք այսինչ օրի, չէ՞։ Մենք այն ժողովուրդն ենք եղել, որ հայրենական մեզ պատերազմի տարիներին մարշալներ, գեներալներ է, չէ՞, տվել։ Այո։ Հիմա պարտվողի հոգեբանությամբ ապրելով, մայիսի 9-ը հայրենական մեզ պատերազմի հաղթանակի օրն է, ինչպես գիտենք, ձեր պապերից մասնակցել են այդ պատերազմին։ Իհարկե մասնակցել են, պապիկս, Մինաս Գրիգորյանը, հայրիկիս սայրը, Բաղրամյանի, Յոսիփ Բաղրամյանի զորքից է եղել, ինքը սկզբից ծառայել է, լիցենանտ է եղել, հետո եղել է պատպալկովնիկ, եղել է կամիսար պատերազմի ժամանակ և հայրենական պատերազմին շատ լավ հաղթած մեդալներով, պապիկների ցացիլինդրով, մեդալներով, սենց լավ պապիկ էր, մինչև 88 թիվը ապրեց, ես հիշում եմ, որ պապիկս արդեն վատ էր, բանանում էր, ասցին պապի Ղարաբաղյան շարժումը նոր էր սկսել, իր համար դա գիտեք ինչ էր, ասում էին պապի լավ զգաք ես, որովհետև Ղարաբաղ բան էսպես ասում էր, ես աչքերը բան չէր հավատում, չէր պատկերացնում, բայց չհասցրեց վայելեր այդ հաղթանակի բանը, իհարկե պապիկս լուրջ մասնակից է եղել հայրենական պատերազմի, հետո արդեն մեծ էր և եկավ Էջմիածին, այնտեղից ուղարկել էին Էջմիածիներ եկել, պատմությունը երկար է, հիմա ուղղակի չեմ կարող մանրամասն պատմել, երկար ժամանակ է պետք դրա համար, եկել է Էջմիածին և Մսի կոմբինատի դիրեկտորն է եղել տարիներ շարունակ, հետո միշտ արդեն մեծացել էր, բանում արդեն դե պաշտոնից բնականաբար ծեր էր, պաշտոնյա չէր, Էջմիածնի Ճեմարան, Լազարյան Ճեմարանում, թանգարանում արդեն որպես պահակ էր աշխատում և հիշում եմ իմ մանկությունը է թանգարանում, միշտ է նկարներ նայելով, մենք ես Սամվելը քույրս, միշտ մենք պապիկի մոտ այդ թանգարանում, ոնց որ թանգարանում մեծանայինք, այդ ամբողջ այդ նկարները, այդ լռությունը, թանգարանի այդ ամեն ինչը, հրաշալի պապիկ էր, շատ գիրտ պապիկ էր։ Իսկ պատմություններ պատմել է այդ տարիների հետ կապված ձեզ։ Շատ, շատ, ինքը նախ Թուրքիայից փախել է, իրենք եղել են 9 քույր, 1 եղբայր, մեծ քույրը փախցրել է իրան, մնացածին թուրքերը իրանց աչքի առաջ կոտորել են, իրա և քրոջ, մեծ քույրը փախցրել է պապիկիս, բերել է անտառներով փախցրել է, հետո նստացրել է, ասել է, ես գնամ հաց ճարեմ քեզ, բերեմ ուտելու բան ճարեմ, որ ուջուր եղբորը բերի, գնացի ու կորել է, երևի սպանել են ճանապարհին, հետո ձիավոր է եղել, եկել է, տեսել է պապիկս մեն մենակ լացում է, վերցրել է, ձիու վրա դրել է, բերել է Էջմիածին, բանից, Իզմիրից, Թուրքիայից, ինչ-որ բաներ գուցե լավ բան չեմ հիշում, պատմությունը կոնկրետ ունենք գրած, որ եղբայրս տեղյակ է, Աստված երկար կյանք տա, որ եղբորս,
որը շատ տեղյակ է ամբողջ այդ պատմությունից, մի խոսքով, իսկ ուզում ասեմ, եւ եղերնի տուժած է պապիկս, եւ պատերազմի հայրենական մասնակցի, եւ նաեւ մայրական կողմի պապիկը մահացել է, ես նոր ծնվել եմ հաջորդ տարին, ինքն էլ դաշնակցական է եղել, պապիկս պապայի կողմը կոմունիստ է եղել, այն կողմը դաշնակցական շքեթարքի, մամայիս հայրիկին էլ, մամիկոն պապիկին էլ Ղազախստան են աքսորել Ստալինի ժամանակները որպես դաշնակցական, Ղազախստանից վերադարձել ու մահացել է շատ քիչ ժամանակ հետո այդ ծանր պայմաններից, իսկ մայրիկիս եւ տատիկիս, մայրիկիս մորաքրոջս տատիկին էլ գնացքով Սիբիր են, Ալտայսկի կրայ են, ոնց ա եղել չէ Ստալինի ժամանակները, կեսին էստեղ, կեսին էտեղ, մի խոսքով երկու կողմն էլ վան ենք մասնակ, հա, երկու կողմն էլ, երկու հայրական եւ մամայի կողմից եղերնի մասնակիցներ եւ հայրենական պատերազմի մասնակից հայրական պապիկս է եղել։ Շատ տարիներ առաջ հաղթանակի սովետական միության, խորհրդային միության տարին հաղթանակի շքերթներ էին, չէ՞, կազմակերպում։ Այդ ժամանակ դուք դպրոցական նայիկ, հիշում եք, մասնակցել եք։ Ես հիշում եմ, նախ մասնակցում էի, հետո հիշում եմ պապիկիս ձեռքը բռնած գնում էի պարադին, հպարտ, որտեղ պապիկիս պիջակի վրա այդ մեդալներն էին, մեկ այն ժամանակ մեզ համար բաներ, սպիտակ բացիկներով, բան սենց մեծ պատիվ էր պապիկի հետ քայլել էի հատվածը, իհարկե շատ, բացի պապիկիս դպրոցով էլ էին գնում միշտ այդ սովետական ժամանակները, բարքերը ամեն ինչ ուրիշ ձևի էր, իհարկե եղել ենք, շատ ենք եղել։ Հաճախ եք հիշողություններին տրվում այդ տարիների։ Իհարկե, որովհետև կյանքը անցնում է, նոր ես, ընդհանրապես մարդը լավը այդ պահին չի գնահատում, անցնում է, նոր է գնահատում, չէ։ Ես չի, որ ես չեմ գնահատել, ուղղակի հիշողություն, մեր ամենալավ բաները մեր հիշողության մեջ են մնացել, որովհետև մի քիչ երիտասարդ էինք, արդեն 20 տարեկան եմ եղել, երբ որ Ղարաբաղի անշարժումը սկսվել է 88-ից, ավելի մոդեռն Բրադվինուտի բան էս, չէ ուզում երևաս, այո, մենք Եվրոպայի տակ դալի, հետո մի քիչ մեծանում ես հասկանում դրա տարբերությունները, դրախտում ենք ապրել, տեղյակ չենք եղել սովետ իր ամեն ինչով, իր ամեն ինչով, ես առաջիններից եմ եղել, որ դեմ եմ եղել սովետի եւ այլն, բայց հետո ապրում, պետք է ապրես, որ հասկանաս, գնահատես այդ ամեն ինչը, լիքը բաներ կա, խոսքը նյութականի մասին չի ընդհանրապես, ես ինչ արեցին, ես ինչ արեցին, ես վստահ եմ, որ նույնիսկ այդ 91 թվից, որ անցանք, չէ, սովետը քանդվեց, ես վստահ եմ, որ այդ քանդողները չգիտեին ինչ են անում։ 91 թվից այս կողմ արդյոք մենք իսկապես անկախացանք։ Ոչ, Նունե ջան, ես շատ եմ մտածել այդ կապակցությամբ, անկախությունը գիտեք ինչ բերեց, երբ որ սովետի ժամանակ այն խստություն, որ վախենում էին գողանային եւ այլն, չէ, կար վերադաս եւ այլն, անկախությունը մեզ բերեց, ուղղակի մեր երկրի մարդիկ դարձան պաշտոնյաներ եւ ավելի ներսից սկսեցին քանդել, ուտել, ավիրել, ասենք սովորական իմ եւ ձեր պես քաղաքացու համար ի՞նչ տարբերություն, սովետի ղեկավարանշանակված թե Հայաստանից, տեսանք էլի պատկերը, առանձին ավելի գրփեցին, անկախ եք, անկախ գրպեցին, այն ժամանակ գոնե վախ ունեին, իսկ հիմա ինչ, կամ ես պատերազները, ինչ որ ես բանը ստեղ ես մի ջանցկի գայլ են, ամեն ինչ հարվում է դրա համար, որ մեր մարդիկ կանեն, մեր ոնք բարիտ, այդ դեարյում է ասա, սովորական քաղաքացու համար, ինչն է այդ արքիր, ով կանգնի, մեր ապահովությունը, երկրում չկա ապահովություն, անվտանգություն, մարդը իրան անվտանգ չի զգում, դա է անկախությունը, որ դու քեզ անվտանգ չզգաս, ամեն կողքից հանրապետություն կարա քեզ վախացնի, պատերազմ հայտարարի ժամանակին Ադրբեջանը ով էր, չէ, ով էր, չէ, Ադրբեջանը, Թուրքիայից կարող է բանանեն որպես հզոր, բայց այսօր Ադրբեջանը այնքան է հզորացել, որ չոքացրել է մեր ազգին, մեր ազգի ղեկավարի միջոցով նվաստացրել երևի ամբողջ։ Միգուցե ոչ թե Ադրբեջանը հզորացել, մենք չունենք համապատասխան դիվանագետները, որպեսզի կարողանան բանակցել։ Եվ Ադրբեջանն է այս տարիների ընթացքում հզորացել է, հարստացել է եւ հզորացել է, իրանք այնքան հարուստ են, որ Կապլես մորը տա իր երկրին, արդեն հզորությունա, չէ՞, որ նավթ եւ այլն, իսկ մերոնք դրա փոխարեն գրփել են, կարող են չէ, ինչ որ զենք եւ այլն առնել եւ բանակը հզորացնել,
մեր լուսավորքի սպարապետի ստեղծած բանակը տեսակ ինչ օրի գծեցին մի վարկյանում։ Ոչինչ, ազգերի պես տղերք դեռ կլինեն, ես վստահ եմ, որովհետև այս ազգը հերոսներ է տվել եւ տալու է։ Այս Շուշիի ազատագրման օրն է ընդնում։ Այո, երակ։ Մենք սովոր էինք, հա, մենք սովոր էինք այդ օրը տոնել եւ Շուշիի ազատագրման օրը եւ հայրենական մեզ պատերազմ, այդ պարտվողի հոգեբանությամբ լցված ապրելով, ճնշվելով, այդպես արդյոք սովոր ենք եղել երատոնին, ես տարիներ շարունակ այդ երատոնին գնացել եմ Ղարաբաղ համերգների կամ այստեղ, հետո երատոնին փոխարինեց երատոն, չէ՞, ճիշտ եմ հիշում, երատոն փոխարինեց երատոնին, ինչ ասեմ, երևի դրան էինք արժանի, որ թույլ տվեցինք այսպես, մենք սովորական բնակիչներս, քաղաքացիներս թույլ չենք տվել, քաղաքական գործիչներն են արել, ենք էլ պատասխան կտան ես ամեն ինչին, ես վստահ եմ, որովհետև սենց ավիրել, որ ինչ եկել են սրանք, մենակ սկո տոներ ենք նշում, սկո օրեր ենք նշում, առաջ ունենք տոներ, ուրախություններ, պրազնիկներ, պառատներ, հիմա բան չկա, մենակ սուկ, մենակ ինչ-որ հնարավոր ինչապ մարդկանց բան անեն, նեղություն տան, առանց այդ էլ ինչքան եղավ, չէ, սկո, դժվարություն, ցավ, ող, այ տենց բաներ լիքը եղավ, լինում են, չէ, պրոբլեմներ օրեր, որ մարդը գոնե շնչի, այդ պրոբլեմներին էլ արձակում են երիտասարդների վրա։ Հենց մի բան եմ ասել, հա, ռեստորանները, սա ռեստորանները աշխատան, թող ստացեն գա։ Այդ օրը ինչ են ռեստորանները աշխատում։ Թող մենք մարդիկ մեկ-մեկ բարեն ուրախանան։ Չէ, ուզում եք անդադ ող, այսքան ող բացիկ, այդքան դրա համար ող բերեցիք այս ազգի վրա։ Չէ, ող բա նախանձ է, նայեք այնի հացա ուտում, նախան նկարը շատ տգեղա, երբ որ ուտելիքը գցում են Facebook, Instagram, բայց ավելի տգեղա դրա մասին անդադ խոսել է, գիտեք։ Նորմալ մարդ է, երբեք իրան թույլ չի տա իր կերը, բայց անդադ դրա մասին անդադ իրար մեղադրել, ու գիտեք ինչ ա մտել մեր ազգի մեջ, իրար մեղադրել, մեկը մյուսին մեղադրի, մեկը մյուսին դատը բան, ինքը ներկայանավորի, ոնց որ օրագիր էլ միտ, Facebook-ը ոնց որ օրագիր լինի դպրոցական է, որ աչոտ է իր է տալիս, աչոտ, բայց արտանում ես պետք է, ոյ այս ինչ տոնն է այսօր, գրենք աչոտ տան, գրենք դիրեկտրը տենակամ դասատուն, գժվելի կա, գժվելու բան ա գիտեք։ Այսինքն չենք ապրում դիմացինի համար, չի, ապրում ենք մեր համար։ Մեր համար պետք է ապրենք, բայց այստեղ աչոտներ ա, մեկ ավելի շատ ցուցադրական կողմեր կան, սեփական աստիճանից, նայում ես, այսքան վիզ ունի հաստ տղամարդ նստած հայոյանքա գրում, ասում ես, լավ ա էլի տեսակ, երկիրը ծախում է, դուք դես նստած էտ մտուր ես նստած, քո դիվանին ես նստած, դու ինչ-որ բան անում, այդ որ մյուսին ես մեղադրում։ Այսինքն բազմոցին նստած հայրենիք են ուզում։ Հայրենիք, վիրավորում մյուսին, հայոյում, հայոյանքը… Կանայք են սկսել հայոյելի միջանը։ Չէ, արդեն, դե երկրի ղեկավարը, որ հայոյում ա, կանայք էլ կհայոյ են, տղամարդիկ էլ կհայոյ են, հայոյանքը դարել է սովորական բան, ոնց որ հասկանում եմ, բայց այդ ինքնա հաստատվել ամուտ ա էլի, զգրվեն, լավ ա էլի, դու ուտեղ նստած, բա գիտես հիմա այսը, իսկ դու ինչ ես անում, դու ինչ որ բան անում ես, հերիք ա իրար մեղադրեք, բոլորը դասատուի բան, ուչ է բանի, ռաբունու տեմբրով մարդկանց ուղություն են տալիս և խորուրդ են տալիս և մեղադրում են, բայց քեզ սկսի, դու միատ ներկացի, դու ով ես, որ նստած, որ ծակից ես, կամ գրում ասա, որ ուտում են, ինձ մոտ տպավորություն է, ուտելու մասին խոսացողները, ինձ մոտ տպավորություն է, ու ինքս ես մեծ միատ, այսենց ինչ-որ բան ուտում, ասում է, հերիքա ուտեք, հերիքա ուտեք, իրանք լափում են, մյուսներին ասում են, հերիքա ուտեք, ինչքան կարելի է մարդու ուտելուց խոսել, ինչքան կարելի է խոսել, որ հա, Կասկադում կոֆե եք խմում, գալու եք Կասկադ, լավ, դե զզվացրեցիք էլի, Կասկադում, Սարյանի վրա էլ ենս, խեք հեց Կասկադը ասում, ասկսենք դրանից, կամ ինչ անի այդ Կասկադում կոֆե խմողը։ Չապրի։ Չապրի, կոֆե այչ տարվեր, տունը խմի, թե հետ է, նախանձում ես, որը տեղա խմում, դու չես կարգ, չգիտեմ ինչ ասեմ արդեն, կամ ինչ ասելու բանը, մի ամբողջ ազգ, 6 տարի է ասպա Կասկադում խեք կոֆե խմում, իսկ դուք ինչ եք անում, դես չի, որ ստեղ հավաքվել են, երկիր են փրկում, այս մարդը Կասկադում կոֆե է խմում, եթե հավաքվեն այդ մարդը կոֆե խմի, ուրիշ հարց, բայց կարելի անցած մարդու լափից խոսել, լափում են, Կասկադում կոֆե են խմում, բան, դուք էս եկել եք մեղադրում, սաղ իրար մեղադրում են, դրա համար է սորի ինգավ այս ազգը, ժամանակի լիքը կարգին տղեր կային, տղամարդիկ կային, որ կարային վերցնեին ինիցիատիվան, իրանց ձեռքը բան անեին, սաղ ինձ խեղճացրեցին, ինձ օրիենք ծել, մեկը մի բան անմատ, դրա համար լիձեր նույնիսկ եթե հայտնվի, չի կարելի, որ հայտնվի ինքը, պետք չի իր անունը տրվի, ինձ կփչացնեն մի անգամից, հարցակ մեն վրենք սարկեն, որ թող իրանց
ռադները քաշեն որ լիդերի անուն հնչի, որովհետև այնպես ապական են փչացնեն ու բոլորը սկսեն դրա մասին վատը ասել։ Ունե ջան։ Ակումբից էին բեմ գնում, հիմա հակառակը բեմից եկել է ակումբ եւ ակումբային կյանքը ինչպես է անցնում։ Ես այդ իմ կրիլատի ֆրազա է դարել, այդ որ ասել եմ, ասել եմ նախկինների ժամանակ բեմի մարդիկ։ Ձեր այդ խոսքը հիշեցի։ Հա, բեմի մարդիկ, իջան ռեստորան, ռեստորանի մարդիկ բարձրացան բեմ։ Ես հիմա ակումբում չեմ երգում, 17 թվականից ես ակումբում չեմ երգում։ Ընդհանուր երգիչն եմ։ Ես երգում եմ կարպարատիվ, կարպարատիվ, դրանք տարբեր բաներ են, այսինքն գնում եմ հարսանիք, ծնունդ, կնունք, երեք երգում դուրս եմ գալիս, օրվա մեջ պենց մի քանի զալ եմ մտնում, երեք երգ այստեղ, երեք այստեղ, երեք այստեղ, երեք այնտեղ, իսկ ակումբային կյանքը շատ ավելի դժվար է, երբ որ ժամը 9-ից մինչև գիշերվա 1-ը, հերթով իրար հետևից երգում եք, բայց դա էլ իր հետարկությունն ունի, դա էլ իր ժամանակն ունի, քոլեգաներիդ հետ շփվում, բան ես անում, ուրա երեք ակումբ էի գնացել, մի ակումբ ընկերներիս ուղակի տեսնեի, շատ կարոտում եմ բանը, 17 թվականից չէ, որ այդպես չեմ երգում, իսկ միայն կոնկրետ իմ ՎԽԴ հարսանիքները բանն են լինում, տենց, դա էլ ժամանակաշրջանա, որ իսկ ինչ սրան ժամանակ ինչ, համերներ չկա, այն համերներից, որ առաջ կար, չկա, որովհետև ի սկզբանե հենց մի քանի հոգու, եթե նախկինների ժամանակ Լուսահոգիրիտը Ալեքսանդրովնայի շուրջ կային երկիջերկչիներ 20-30 հոգու էր, ասենք, լավ բան անում, տիրություն անում, կարել է գրուբը գավարյա, այսօր այդ կդրան էլ չկա, մի 4-5 հոգի էին, անդատ նույն մարդկանց էին բան անում, համերները չասեմ, որ ընդհանրապես չկա, համեր դնում ամենասաստայացնի երկիջը, իմն համեր, մեծ համերների մասին։ Դե ձեր ասածը, որ անդատ սուկ ու չկա համեր։ Գոնե լինի, գոնե թողեք մարդիկ մի բան անեն, չէ, սուկը լինի, եկեք լացենք, եկեք իրար մեղադրենք, վիրավորենք, հայոյենք ու հանգստանանք, տենց մարդը ոնց կարող է երջանիկ լինել։ Տենց մարդը չար մարդն է, որ ուզում է մազը ինչ-որ մեկի վրա թափի, մեկի վրա, որ ինքը ուրախանա, այդ տենց մարդիկ ունենան հիվանդություն, պարտք, դժբախտություններ, անհաջողություններ, հետո էլ կասեն, այ մարդում ենք մի կտոր հաց տվել, մի հատ վերանայիք ու կյանքը, նա ինչքան մարդու ես բատը կամենում, բատը ցանկանում, չես ցանկանում, որ մարդը ժպտա, լավ զգա իրան, դաժե դրան են նախանձում, բա ուր եք, դրա համար Աստված ռեստարտ անում ես ազգին, հասկանում եք, բաներ կա պիտի իսկապես վերանայվի, վերանայենք մեզ, մեր տեսակը, մեր գնալով, չէ որ շատ հին ազգ ենք, պետք թարմացնել են, չէ պետք թարմ բաներով, եթե ասենք կա ինչ-որ բաներ ունենք, չէ ասենք հայի խասյատ, չէ, չէ որ բոլորս դա գիտակցելով պետք է երեխաներին, նոր սերումներին այդ ամեն ինչը սովորեցնելու, որ չունենան այդ հայի խասյատը, չլինի հեռուստատեսությամբ, դասագրքերով, բայց հիմա մենք դառնում ենք այնպես դասագրքերը, ինչ օրի են, ինչ տեքստերի, ինչ հայտարարություն է, նույն սերումները, որ հիմա ասենց, այնպես շատ շատ ջահել երեխեք վերջի ժամանակներ ինչ վտանգավոր սպանություններ ա տեղի ունելում, չէ՞, դրանք գիտեք որ սերումներն են, դրանք այն սերումն ա, որը 18 թվից լսեցին, տեսան, որ մարդիկ գալիս են, ափաշկյարը սուտ ասեցին եւ ինչքան վատ բաներ արեցին, այդ երեխեքը տրավմա են տարել այդ թվերին, այն որ անթաքույց սուտ խաբել արեցին, երեխեքը ասենց լսեցին, հիմա այդ սերունդը հասկանա, որ կարելի խաբել, սպանել, սատկացնել, ամբոխը վայրենու պես մի 10 հոգով կարան միջայել պուճուր երեխու դպրոցի սպանեն, քանի դեպք եղավ, չէ, դա այդ սերունդն է, որը փոխադարձ տարիքում տրավմա տարավ, տեսավ այդ ամեն ինչը, իսկ դրանցից մի քիչ մեծերը ավելի են լավ երեխեքն են, լուսավոր սերունդը, որը էլի տրավմատա, որը գնացին կոտորվեցին մի կեսը, մեր պատերազմին, մյուս մասը հաշմանդամներ դարձան, վարի տալով սերունդներ, իսկ այդ սերունդը գիտեք որ սերունդներ, այդ են սերունդն է, որ նախկիների ժամանակ սիրալներով եւ այլանդակ հաղորդումներով մեծացրեցին, հետո էլ հիմա պահանջում են, որ լավը լինեն դրան, իսկ դուք ինչ եք սովորեցրել այդ մարդկանց, դուք հայրենասիրությունից ինչ-որ բան եք սովորեցրել, եք այսօրվա եթերներով, այսօր եթերներում դուք տեսնում եք հայրենասիրություն, այսօրվա մասին խոսքը չկա ընդհանրապես, այսօրը բաբշե, այսօրը չգիտեմ, այսօրվա տակից ոնց ենք դուրս գալու մենք բոլորս,
Ընդհանրապես այս վերջի 25-30 տարիներին ինչ են նայել սովորել երեխեքը, այդ ինչ պահուչիցինի բաներ եք սովորեցրել, որ իրանք էլ վատն են սովորել, մի հատ էլ ասում եք, դուրսը սոցապրոս են անում, սոցապրոս, ցույց են տալիս, ասենք, թե չարենցին կամ ես ու զարմանում են, որ ինչ-որ մեկի նկարն են ցույց տալիս ու վիրավորում են, ձեռ են առնում, որ չի ճանաչում, այդ մարդը որտեղից է ճանաչի դրան, դուք ինչ-որտեղ ներկայացրել եք, այդ մարդը հիմա նա այդ ամեն ինչ, չէ, բա հիմա ինչ եք պահանջում, հազիվ թափով ինձ հանել տայք հերոստատեսությունից, ես է երևի սա խանգարում, հանեցիք տեսանկերի ձեր տված էֆեկտը, անառակների սերունդ եք տվել, դուք ձեր սիրիալները, մենակ սիրիալի մասին չի խոսք, բոլոր այդ հաղորդումները եւ այլն, ես չեմ ես սիրիալից բան եմ խոսում, բոլոր հաղորդումները մի հատ եկեք հետ նայենք, մի հատ նայենք ինչ այլ, ժամանակին որ նայում էին ասում են ես սիրիալներին վճարում է արևմուտքը, որ տենց վատ բաներ լինի, չենք հավատում, հետո մեծացանք մի քիչ, լսեցինք այդ Սորոս բառը, լսեցինք, որ Սորոսն է վճարում, ի՞նչ գիտեմ ինչ կանովա Սորոսը եղել կամ չի եղել, բայց կոնկրետ գումարներ են տվել, որ այլանդակությունները, որ սերունդները այլանդակ մեծանան, հերոսների անուններ չտան, բայց ինչքան ապրածիցին լիսից ռոժերով դեմքեր կային, դա լինում էր հերոս, չէ ինչ-որ բաներ, որ նայեն կհիշենք էլի, անուններ չասեմ կոլեգաներից չնեղացնելու համար, ի՞նչ եք տվել, որ ի՞նչ եք պահանջում ես երեխեքից, դրա համար 70 հոգով կարող է մի հոգուտ գցեն գետի սատկացնեն, այդ են տեսել, այդ են սովորել, այսքան բան նորից մասում։ Մենք անկախացանք, չէ, անկախության տարիներին պետք է ավելի շատ հայրենասիրության, մեր հայրենիքին նվիրված օրենքով դից պետք է լիներ, չէ՞, ֆիլմեր, հաղորդումներ լինել, բայց որքան է զարմանալի, սովետական միությունը համարում էին գաղապարների մեջ գտնվող երկիր, որ չէր կարող հայրենասիրություն երկրի այդ ազգային գաղապարներից խոսել, բայց ավելի շատ ազգային արժեքներ եղան այդ տարիներին, օպերային թատրոնը, վերցնենք ֆիլմերը, սովետական ժամանակ ավելի շատ էր պահպանվում այդ ամեն ինչը, քան հիմա, գրախոսությունը, հիմա ուզում են եղևնի, թե դուք հասկանում եք եղևնի ձեզ, սովետի ժամանակ մարդիկ կարողանում էին գնալ եղևնի, չէ՞, շահանալի, և լիքը բաներ կա, դրա համար ասում եք ապրես, որ իմանաս, որ նայես ի՞նչ եք տվել այդ երեխեքից, որ ինչ պահանջի, անկախությունը ի՞նչ արեց մեզ, բարի տվեց բոլորիս, կոնկրետ, ինձ պետք էր, որ անպայման իմ ազգից լինեն ես ինչ պաշտոնյաները, որ լավ գրպեն, ակակա առազինսը, սա է գրպում, թե նա է գրպում, թող նա գրպի, մեկա գրպելու են, բայց օրենք բան լինի, մեկա գրպելը գրպում են, մեկա ամբողջ աշխարհում ընդունված է, չէ, ղեկավարներ են, բայց գոնե չափ ու սահման գոյություն ուներ, ինչ-որ տիրություն անել մասաներին գոյություններ, ոչ թե սենց իրար գողանալ այս աստիճանի բան անել, այս օրի գցել երկիրը, կամ ասենք ոնց ա լինում, որ մի հոգի մեր հողները սենց տալիս ա սիրում, ոչ ու բան չի ասում, դուք հավատում եք դրանից, չի՞ հավատում, շատ խնդալի ա, դուք այսօր տեսնում եք ընդդիմություն, տեսնում եմ, զարմացում եմ, ես լիքը մեր անձնական շահեր դրել ենք մի կողմ, ես միշտ ասել եմ, ասել եմ, ոչինչ, որ ես խնդիր եմ ունեցել նախկինների հետ, բայց ես շատ հաճախ մեր շահերը կարող են համընկնել, չէ, շահերի բախում լինի, մենք համընկնում լինի, ես իրանց կողքը կլինեմ, և երբ որ օպոզիցիան ինչ-որ բաներ էր անում, ես էլ սենց, եթե պարզվեց, բան չեն անում, նորմալ է սա, բայց ինչու ձեն չեն անում, այդ ձեն հանի մարդիկ հասկանան ինչ է կատարվում, որ դուք ձեն չեք անում, մարդիկ մտածում են այդ մյուս 30%-ը, այսինքն մտածում են, որ երևի թե նորմալ է այնտեղ ինչ տրվում է, սա այդպես է, մարդիկ բաժանում, ես շատ մոտ մարդ ունեմ, որը լրիվ ուրիշ ձևի է սկսել մտածել այս կապակցությամբ, ասում եմ տեսնում ես ինչ արել, հիասթափությունից, ինքը ամեն օր քայլում էր ընդդիմության հետ, հիասթափությունից ընդհակառակ բան է տվել մոտը, ես ինչ եք անում, ես մի պատասխան չի տալու սրա համար, սենց էլ գնալու է, չգիտեմ, հույս ունեմ այս անգամ գոնե ինչ-որ մի բան կլինի, համ էլ որ լսում ենք, որ ասում են պետք է կողմնորոշվեն մինչև մայիսի 8-ը, չէ, պետք է կողմնորոշվեն որ կողմեն, արևմուտք թե Ռուսաստան և այլն, հուսամ մինչև մայիսի 8-ը անշնորհքություն, այս այլանդակությունը կվերանա, կվերջանա, վերջապես խաղաղվի այս ազգը, ես ինչ եք անում, լավ չեք համաչում, Ռուսաստանի կողքին չգտնվել արդյոք ճիշտ է, ես ասել եմ, միշտ ասեմ, որ մենք չունենք ուրիշ տարբերակ, մենք ունենք կամ թուրք կամ ռուս, ես նախընտրում եմ Ռուսաստանի կողմը, անկախ նրանից սիրում ես ռուսին թե չես սիրում, ռուսական պոլիտիկան եւ այլն, ես չի որ ռուսն էլ եսի մեջ, բայց ռուսին էլ մեր աչքից սա գցեց,
Ինչեր արեց, չէ՞, ինչքան վատ վերաբերվեցին Ռուսաստանը, ռուսազգին, ռուսներին, ռուսական թեմը դպրոցներ փակել եւ ինչ խոսքեր ասել, չէ՞, մեր սպիկերի լեզվով եւ այլն ամեն տեսակ ռուսը բան չի, խաղաղ խաղաղասեր ազգա, չէ՞, մենք ապրել ենք ռուսի հետ։ Ռուսը թուրք չի, թուրքը վտանգավոր է թուրքի հետ։ Ես թուրք ազգի հանդեպ ոչինչ չունեմ, ադրբեջանցու հանդեպ ազգի։ Ես քաղաքականության հանդեպ ունեմ խնդիր, ունիմ սերունդները խնդիր ունեցել ենք։ Իրանք վիզ կտրող ազգ են, խոշտանգող ազգ են, գողացող, խփող, սպանող ազգ են, չէ՞։ Կյանքը ցույց է տվել, այս վերջի տարիներին 20 թվականից հետո տեսանք, պրոստը կարան, պրոստը վիզ կտրեն։ Հիմա Մոսկվայի կենտրոնում է, չէ՞, վերջերս էլ մեկի վիզը կտրել էին։ Դե վտանգավոր է այդ։ Բայց այդքանից հետո այդ մարդկանց հետ բարեկամության մասին է խոսքը գնում, պայմանագրի մասին, խաղաղության։ Ունի ջան, ամեն երկիր ունի իր շահը, իր շահերից ելնելով վիճակները, ասենք ես ուղղակի ասում հասկանամ, որ ինքն է ռուսից միշտ այնպես պահանջում են, բարեկամական է, ոնց որ եկ որ կնգա տեմբրով պահանջում են, էլ ինչու բան է, խիտ պահանջում է, խիտ պարտավոր է, պարզ չի պետք իրա շահից ելնելով։ Մեր երկրի ղեկավարը Թուրքիայի ղեկավարի բանին ա գնում, ինագուրացիային ա գնում, բայց ռուսին վատ ենք վերաբերվում։ Այսինքն ռուսը, որ թուրքերի հետ լավ ա, վատ ենք վերաբերվում, բայց որ մեր երկրի ղեկավարն ա լավ, վատ չենք վերաբերվում, այդ արդյունքն ա, չէ՞։ Ալիևի հետ լավ ա, տեսակ են վիդեոն, որ նստած նամակվան ա գրում Ինստագրամով, Ալիևի հետ լավ ա, Էրդողանի հետ լավ ա, բայց հենց Ռուսաստանն ա իրանց հետ լավ, մենք ասում ենք, ահա, տեսակ Ռուսաստանը ինչ արեց, մեղայ ա, բա ոչ չասես, որ դուք աննորմալ չեք։ Այսինքն Ռուսաստան կինայ ասի, «Нет, они с армянами в плохих отношениях, мы не будем с вами дружить»։ Մի քիչ բանը մանկապարտեզի հոգեբանության երկիր, մսուր մանկապարտեզի, ես կասեի, պրիմիտիվ, այդ վատ հետևանքն ա հերոստատեսության, ոչ դաստիարակության եւ ստի 6 տարի ա սուտը օրենքով գործում է մեր երկրում, օրենքով, ստախոսների բան ա եկել, կոդը ա եկել, բանը ասենց, սպասենք, տեսնենք երբ հասա վերջանալու։ Գիտեք, Իրանը կվերջանա, կգնան, ինչ ունի, սկիզբը այն ունի նաև իր տրամաբանական ավարտը, Նունի ջան, վտանգներն ա, հետևանքներն ա շատ, մի քանի սերունդ, այդենց սուտասաների սերունդ ա մեծանալու, որտև նայում են փաստ, սուտը ընդունվում է, մարդը ցույց են տալիս, երկու հիմա համացանցի դարա, չէ, ստեղ մի բան ասում, ստեղ մյուս բան, նույն դեմքի լիրիկական տրամադրությամբ, չեն էլ ամաչում ստելուս, իսկ մենք դպրոցում վարշ սովորել ենք սուտը շատ վատ բան, այս պակ, մի քանի պակալենյա բարի ա գնալու այս ամեն ինչից հետո, էդ եմ ասում, այնքան ջուր կվերցնի այս խմորը, ոնց որ ասում են, մենք դեռ շատ ենք հետևանքների մասին մտածելու, բայց ինչ արած է սա, ոչինչ պատահական չի լինում, երևի պետք է պատժվեն էլ ինչ-որ մարդիկ, որ տեղը գա, երկիրը, ազգը, ինչ-որ բաներ պիտի լինի, չգիտեմ։ Առաջիկայում ինչ նոր ծրագրեր ունեք և նոր տեսահոլովակ ունեք, նոր երկ ունեք։ Հա, նոր երկ տեսահոլովակ չէ, առաջիկայում վերջերս մենա համերգներ, փոքրիկ սրահում, բայց մենա համերգ արեցի ստկի, որտեղ վաղուցվա անցյալ տարի, երբ որ մեկ օրյա պատերազմ եղավ, կհիշեք, սեպտեմբերի 19-ին կարծեմ, մինչև այդ հոկտեմբերի մեկին էի դրել համերգը, բնականաբար հանեցի իմ համերգը, ոնց որ այդ համերգը մնացել էր շնչիս, պետք էր ավարտել, ստացվեց շատ լավ համերգ, կուզեի ասեի, որ սրահում, բայց գիտեմ, կկտրեք մոնտաժ կանեք, չի կարելի գովազդել սրահը, ճիշտ է, դրա համար չասեմ, բայց ողջուններս այդ սրահին և բարևներ բոլորին, ջերմության համար, հրավերքի համար, շատ լավ համերգ էր, շատ հաճելի մտնոլորտ էր, շատ լավ մարդիկ էի եկել իմ համերգին, բնականաբար և ծանոթ մարդիկ, որոնց ես էի հրավիրել, և շատ անծանոթ մարդիկ, որոնց կրկին անգամ ուզում եմ շնորհակալություններ հայտնել և ջերմ պաչիկներ ձեզ ուղարկել, շնորհակալ եմ, որ ինձ հետևում եք, լսում եք այսքան տարի պաուզայից, հետո ինչ չեք մոռացել դարձել։ Ես ակտիվ շրջանում եմ, ես վերջերս նոր երգ չէ, նոր աշխատանք կարելի ասել, իմ երեք երգերիցս, դե 6-8 եմ երգում, գիտեք, ռեմիքս տարբերակը գործիքավորումը արեց Սերժոն, հայտնի մեր սիրելի Սերժոն, որը շատ հետաքրքիր, շատ դուր է գալիս, շատ էսպես պարային լավ բան է,
Դա է, նոր երգ ունեմ, մի որը դեռ չի լսվել, դուրս եկել, ան այդ երգը 2 տարի գրել եմ, 2 տարի առաջ։ Չգիտեմ որ ասում են թթվելավրես այդ երգը, չեմ անընդհատ ինչ որ մի ռեգիստրը չեմ հավանում, փոխում եմ, անընդհատ ասում եմ, ես փոխենք, հիմա նորից մի բան եմ փոխելու, opять ռեգիստր չոթը։ Իսկ նոր բոլորովին թարմ տեսահոլովակներ, նոր երգացանկով չեք հանդիպում։ Չէ, իմաստ չեմ գտնում, Նունե ջան, նախ երգի վիճակը վիճակ չի, մի հատ այն որ մենց վիճակա մտածում ես վաղը չեմ իսկ կարող զարթնեմ, ես ինքս որ երգում զարթնեմ, այն որ նիդա է տվը, դրա ժամանակը չի, իսկ իմ դեպքում հատկապես չեմ կարծում տենց ինչ որ ես այդ տեսահոլովակների իմաստը տենց էլ չհասկացա, մեծ թիվ 10 տեսահոլովակ նկարեց, որը շատ քիչ ժամանակ է ունենալու, որը քեզ բերում է բան ճանաչում եւ այլն։ Ես այդ բանը իհարկե ավելի լուրջ տեղի կարելի է գումարը օգտագործել, այնպես որ ով որ ուզի ինձ համար սպոնսորություն անի, ժամանակին կարճ է այդ մշակույթը, դու կարող ես արվեստի մարտը մտնել մեծահարուստ մարդու մոտ եւ սպոնսորության բան տային քեզ ծրարով գումար, կամ տալիս էին, կամ չէին տալիս, ձևը այդպես էր։ Հիմա էդ էլ հարամեցին, դրա էլ չկա արդեն, ուրիշ ձևով արվում։ Այնպես որ օթից, եթե մեկը կուզի ինձ ձրի տեսահոլովակ նկարի, ես կնկարեմ, բայց էդ ինչքան շատ փող պիտի ունենա, որ այդ հատվածը այսքանը տամ տեսահոլովակ, իմաստը որնա։ Իսկ անձնական կյանքում նորություններ ունեք։ Անձնական կյանքում ես միշտ համարում եմ ինձ երիտասարդ, ժիշտ, ուրախ երջանիկին, որը ապրում է շատ իր երջանիկ կյանքով, անձնական երևի ես սուգուբ անձնական նկատի ունեք, ոչ, երբ որ դասարանցիներից հետ մեկ-մեկ գրում են համացանցով, ասում են, ու կախ, դիկակուցի, դասարանից կեսը ռուսներ են, չէ, Ռուսաստանում են ապրում, գրում են, կակուցի, բայացի, զամուշ вышла, я говорю, զամուշ пока не вышла, думаю, пока рано. Այնպես որ ժամանակ դեռ ունեմ, Նունե ջան, ապրում եմ, բայց լավ է, էլի կարևորը երջանիկ եմ, ուզում եք երջանիկ։ Ես ձեր երջանկությունը տեսա, նաև հարսանիքին էիք վերջերս, ձեր աչքերը փայլում էր երջանկություն, ձեր եղբոր տղայի հարսանիքներ։ Այո, այո, Սամվելի որդու հարսանիքներ, իսկ դա մեր համար ամենա հրաշք օրն էր, որովհետև մեր Նարեկին բոլորս շատ լավ է ասում մեր բարեկամուհին, ասում է, դուք բոլորը իրար շատ սիրում եք, մեր ընտանիքի մասն է խոսքը, ասում եմ, բոլորը իրար շատ սիրում եք, բայց բոլորը իրար հետ միայն Նարեկի արևով եք երթվում։ Եթե ինչ որ ասում, Նարեկի արև արդեն սովորություն է դարել։ Մենք Նարեկին ուշադրված սիրում ենք, մեր շատ ամենասիրելի սարմիկն է, բոլորն էլ սիրելի է, բայց ինքը որ փոքր է տարիքով, դրա համար իրան ուրիշ կերպ եք նայում, այո, շատ հրաշալի հարսանիք էր Փառք Աստծո, շատ երջանիկ ուրախոր էր, ոչ իմա մարդիկ զանգում են, գրում են, տեսնում են, ասում են, մենք այդքան լավ չենք զգացվում, ես ուրախ, շատ շնորհակալ եմ, մենք էլ ենք շնորհակալ բոլորից, որ այսքան լավ անցավ, լավ մարդկանց միջոցով լավ անցավ։ Իհարկե, նաև շրջապատը պետք է լավ մարդ լինի, որ դրամադրությունը մի քիչ դժվար բան է, որ 400 հոգի մի տարածքում գտնվեն եւ խաղաղ օրը անցնի, որտեղ կա խմիչք, բայց խոսում եք անցնի խաղաղ, անցնի երջանիկ, դա ոնց որ մեկի մյուսի էներգետիկան փոխանցում է իրար, և դրական լավ օր էր, որի համար Փառք Աստծո շնորհակալ ենք։ Առաջիկայումից ծրագրեր ունեք։ Տենց առանձնապես որ ասեմ ծրագրեր ունեմ, չէ, Նունե ջան, որովհետև ես ընդհանրապես ժյուրի եմ եղել Հայաստանի կողմից, գիտեք, միշտ գնացել եմ երկիշտ, եղբայրս էլ, ես էլ, այո։ Ես կորոնայից հետո մի քիչ քիչացավ այդ փառատոնները, բայց հիմա նորից կա, զանգել են, պայմանավորվել են, որ պետք է գնանք նորից։ Ես Հայաստանից տանում եմ շատ տաղանդավոր երկիչներ, գրամպրիներ, ռուսաբան, սովետի նախկին սովետականի մեջ, բայց դրսերում էլ կա, օրինակ Ֆրանսիայում կա, միջոցառում, Պրիբալտիկայում կա, Իսրայելում կար մինչև այս պատերազմը, բայց հիմա արդեն փակվեց թեման, բնականաբար տարբեր երկրներում լինում է։ Հիմա այս անգամ էլի պետք է Ռուսաստանում լինի, գնանք, ուղղակի խախադվի ամենտեղ, տեսնում եք երկրագունդը նենց վիճակում է, ես էլ գլոբալիստների ստեղծած աշխարհը, տեսակ ինչ արեցին, ամենտեղ Իսրայել, Պաղիստին, պատերազմը, այս տարածաշրջանում ու ամենտեղ պայթուցիկ իրավիճակա վախենալու, նույնիսկ վախենում է մարդ իր երկրից գնա միտեղ, տեսնում եք ցունամիներն էլ մի կողմից փոթորիկները, ով կմտածեր Էմիրատներում սենց բան կլինի։ Դրա համար ոնց որ ուզում ես մի քիչ քո երկրում մնաս, այս ժամանակ շատ խառը ժամանակներ է,
տեսնենք ինչ որ լինի, ինչ էլ ծրագիրներ որ լինում, ա չեմ ասում, որտեղ թող լինի նոր ասեք։ Առաջ Աստված։ Աստված առաջ, Նունե ջան, ինչպես ասում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։